Հենգեստահավասի բնակիչ Գրիգոր Յարալյանն ամենօրականատեսն է այն բանի, թե ինչպես են մեծ բեռնատարողության մեքենաները երթևեկում վերջերս հիմնանորոգված Թումանյան փողոցով։ Մարդիկ մի քանի անգամ փորձել են, տեսել են, որ այս ճանապարհը անհնար անցնել, դժվար անցնել, տեխնիկապես հնարավոր չի, մեքենան վնասվում է, բնականաբար քաղաքով են գնում։ Պատճառն M6-ի Ալավերդու շրջանցիկ ճանապարհի անանցանելիությունն է։ Անբարեխիղճ չինարի պատճառով արդեն տևական ժամանակ մեծ բեռնատարները դժվարանում են անցնել քանդված ճանապարհով, դրա փոխարեն օգտվելով ներհամայնքային Թումանյան փողոցից, թեկուզ ճանապարհային ոստիկանության կողմից ստուգանվելու գնով։ Հաճախակ իննումա, որ մտնում են, ով էլ մտնում է քաղաք, հիմնականում ստուգանվում է ճանապարհային ոստիկանության կողմից նշանների պահանջները չկատարելու համար։ Թումանյան փողոցում մեծ բեռնատարների երթևեկությունը մտահոգում է նաև համայնքապետին։ Վերջերս հիմնանորոգված փողոցը նման մեծ բեռնատարների համար չէ նախատեսված, ուստի այսպես շարունակվելու դեպքում ճանապարհը լուրջ վնասներ կգրի։ Բացի այդ, առանց այդ էլ ծանրաբեռնված փողոցում բեռնատարների պատճառով լուրջ խնդիրներ են առաջանում։ Միշտ մեկնաբանում են, որ ընդեղով դժվար է, ես մի անգամ անկես նայել եմ, սպասել եմ ընդեղից, Engelsi մեր մուտքի մոտ նայել եմ, մեքենան գնացել է, հետո եկել եմ դատանի մոտ սպասել 15-20 րոպե գալիս է, իրանցել է հասկանապետ, բայց դե մենք էլ մեղավոր չենք, մեր Թումանյանի փողոցը այդ նորակառուց ճանապարհը, եթե ծանրաբեռնության աշխատի պատկերացնում եք, վաղը մյուս օրը խնդիր լինի, մեզ համար է խնդիր։ Համայնքապետը նշում է, որ Շինարարի հետ պայմանավորվածություն կա ճանապարհն անցանելի պահելու առումով, սակայն ակնհայտ է, որ AAB պրոյեկտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը թերանում է և ընկերության անգործության պատճառով տուժում են ոչ միայն բեռնատարների վարորդները, այլև քաղաքի բնակիչներն ու հիմնանորոգված փողոցը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։